Լսել ես Գարունի նոր կարակի մասին։ Լսել եմ իհարկե։ Ես էլ եմ լսել, որ Գարունը կարակի նոր տեսականի ունի։ Ես էլ ասելիք ունեմ։ Այն բնական է առանց արհեստական հորմոնների։ Շատ համեղ է։ Ընտիր կարակ է, թարմ է։ Գարունի կարակը լավ է ճաշի ու տապակելու համար։ Անհրաժեշտ կաթից է։ Ներկայացնում ենք նոր տեսականի Գարունից՝ անալի կարակ եւ հարած կարակ։ Գարուն, համեղության անուն։